Խորհրդային Միության տարիներին անցած դարի 80-ականներին Այլախո Ազատ Արշակյանը 10 տարվա ազատազրկման է դատապարտվել միայն այն բանի համար, որ առաջարկել է Հայաստանի անկախության պահանջով հանրաքվե անցկացնել։ Բանտարկությունից հետո նույն այդ իշխանության ներկայացուցիչները միաձայն կողմ քվեարկեցին անկախությանը, անցյալն է հիշում Արշակյանը։ Եվ շատ պարադոքսալ է, որ մեզ դատողները 10 տարի 3 օր հետո միաձայն սեպտեմբերի 23-ին 1921 թվականի կոմունիստական կուսակցության էլիտան վերնախավը, որ ներկայացված էր Գերագույն խորհրդում, Գերագույն խորհրդի վճիռը կայացվեց, հաստատեց Գերագույն խորհուրդը ռեֆերենդումի արդյունքները միաձայն։ Այլախոհության համար խորհրդային բանտերում 8 տարի անցկացրած Վարդան Հարությունյանը փաստում է. Ներկայիս իշխանությունները խորհրդային միության ժառանգորդն են, նրանց ելույթներն ու կեցվածքը սովետական առաջնորդներին են հիշեցնում, ասում է, ընդգծելով շատ բան այդուամենայնիվ փոխվել է։ Ճիշտ է, մեկ-մեկ իշխանությունները սանձարտակություն են դրսևորում, դեպքից դեպք կրակում են անգամ, ծեցում են, բայց համեմատության եզրեր անգամ չկան խորհրդային տարիների եւ այս տարիների մեջ։ Այս տարիներին մենք ձեռք ենք բերել ազատություն, ազատ մտածողություն, այս տարիներին մենք ձեռք ենք բերել անկախություն, այս տարիներին մենք ձեռք ենք բերել մարդկանց մի մեջ մի մտածողություն, որ ցանկացած մեկը կարող է այսօր ազատ արտահայտվել իշխանությունների դեմ։ Սեփական կարծիքն արտահայտելու համար ազատազրկված գործիչները այսօր սովետական անցյալին վերադառնալու վտանգ են տեսնում, մատնանշելով Վլադիմիր Պուտինի նախաձեռնած Եվրասիական տնտեսական միությունը։ ԵՏՄ-ն մեզ մեր ոտքին մի նոր ծանրություն կախեց, մենք լիքը ծանրություններ ունենք, խորհրդային անցյալը ու հիմա նաև այս ԵՏՄ-ն։ Մենք կամաց-կամաց պետք է ամեն մի պարանկ կտրենք այդ, որ ամեն ծանրություն հերթով թոթափելով թեթևորեն առաջ գնանք։ Իրականում Եվրասիական միությանը միանալ նշանակում է հանձնվել, հրաժարվել սրանից 24 տարի առաջ նվաճած անկախության մի մասից։ Անկախ Հայաստանի իշխանությունները Ռուսաստանին են վաճառել ռազմավարական օբյեկտները, սա է վտանգավորը, ասում է դերևս խորհրդային տարիներից իշխանությունների դիմախոս Անահիտ Վախշյանը։ Այն պահից, երբ սկսեցին մեր տնտեսությունը վաճառել, երբ դա սկսեց Քոչարյանից, երբ մեր ամբողջ էլեկտրական ցանցը վաճառվեց, հետո շատ բաներ, այսօր պարզվում է մենք սեփական, այսպես ասած, պետական բանի տակ, հովանավորության տակ չունենք ոչ էներգետիկ, ոչ հեռահաղորդակցություն, ոչ ջուր, ոչ բան, մի տեսակ անձամբ իմ թևերը ոնց որ ընկնի։ Քննադատելով իշխանություններին, այլախոհները միաժամանակ փաստում են, ժամանակին պայքարում էին հանուր անկախության, հիմա այն ամրապնդելու համար։